Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել իմ քայլը խորհրդարանական խմբակցության իմ թեկնածուն Հայաստանյան կենտրոնական բանկի նախագահի պաշտոնում առաջադրելու համար։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Բարգավաճ Հայաստան և Լուսավոր Հայաստան խմբակցություններին հանդիպման և արդյունավետ քննարկումների համար։ Եթե ես այս բարձր ամբիոնից ելույթ ունենայի մի քանի ամիս առաջ, ապա իմ ելույթը կառուցված կլիներ այլ տրամաբանությամբ և հիմնականում կներկայացնեի այն տեսլականը, որն ունեմ որպես կենտրոնական բանկի նախագահի թեկնածու։ Բայց այսօր մենք ապրում ենք այլ իրականությունում։ Այսօր արագ փոփոխվող ու անորոշություններով լի աշխարհը, որի մասին բանավեճերը ինձ ավալվում տեսական, արդեն կայացած փաստ է։ Մենք ապրում ենք մարդկության պատմության արդի ժամանակաշրջանի համար նախադեպը չունեցող իրողությունում։ Ամբողջ աշխարհն իրական ժամանակում հետևում է մարդկային ողբերգության, փորձ է արվում ինչ-որ հույս գտնել, իսկ բոլոր երկրների կառավարությունները անում են հնարավորինը մարդկային կյանքերը փրկելու համար, չկանգնելով նույնիսկ տնտեսական ահռելի կորուստների առջև։ Ուստի ելույթի առաջին մասը կանդրադառնամ կորոնավիրուսի համավարակի պատճառով ստեղծված իրավիճակին և Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի արձագանքին։ Ելույթիս երկրորդ մասը նվիրված կլինի կենտրոնական բանկի որպես կառույց անցած ճանապարհին, հետագա անելիքներին և իմ տեսլականին։ Կորոնավիրուսի համավարակի պատճառով աշխարհում շատ բան է փոխվել։ Հաճախ լսելի են դարձել պատերազմական իրավիճակ, աշխարհը նույնը չի լինելու արտահայտությունները։ Շատ տնտեսագետների կանխատեսումների համաձայն տնտեսական աճը, անկումը ավելի շուտ լինելու է, շատ ավելի խորը, քան նույնիսկ 2008 և 2009 թվականների համաշխարհային տնտեսական ճգնաժամի ժամանակ։ Տնտեսական քաղաքականության ձևակերպման տեսանկյունից կան անասեռնելի դժվարություններ։ Նախ և առաջ պայմանավորված ճգնաժամի առաջին հերթին առողջապահական լինելու փաստով և ուղեկցվող անորոշություններով։ Հատկանշական է սակայն, որ տնտեսագետները միգակարծիք են ճգնաժամի հաղթահարման և տնտեսական քաղաքականության ուղղությունների վերաբերյալ։ Հիմնական հնչող եզրույթը հետևյալն է. արձագանքել արագ և անել այն ամենն, ինչ անհրաժեշտ է։ Կենտրոնական բանկը դեռևս մարտի սկզբին առևտրային բանկերի ղեկավարների հետ կայացած հանդիպման ընթացքում քննարկել էր հնարավոր զարգացումները պայմանավորված վարկառունների ֆինանսական դիրքի հնարավոր վատթարացմամբ և հորդորել էր ցուցաբերել անհատական մոտեցում վարկառուներին և հետաձգել վարկերի վճարները։ Պայմանավորվածության համաձայն կենտրոնական բանկը իր կողմից որոշակիորեն թույլատրել է ֆինանսական հաստատությունների կարգավորման ռեժիմը, ինչպես նաև 6 ամիս ժամկետով երկարաձգվել է ընթացիկ մարումների ժամկետները միջազգային ծրագրերով և ծրագրային հիպոտեկային վարկերի համար։ Բանկերին և վարկային կազմակերպություններին հնարավորություն է տրվել ֆիզիկական և իրավաբանական անձանց վարկերի պայմանները վերանայել այնպես, որ առկա իրավիճակում վարկերի մարումների ուշացումները բացասաբար չանրադառնան վարկառունների վարկային պատմության վրա և հնարավորինս չավելանա վերջիններից վարկային բեռը, սա կարևոր է։ Փաստացի համակարգը առանց պետության կողմից որևէ աջակցություն ակնկալելու առաջիններից էր, որ իր դերակատարումն ունեցավ ճգնաժամի հետևանքները մեղմելու գործում։ Մարտի 17-ին կենտրոնական բանկի խորհուրդը որոշում կայացրեց նվազեցնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Սա առաջին հայացքից բավականին օրինաչափ, բայց ուզում եմ նշել, որ ստեղծված իրավիճակում ոչ պահպանողական քայլ էր։ Տարածաշրջանի շատ գործընկերներ, բախվելով ազգային արժույթների արժեզրկման ճնշումներին, չգնացին այս ճանապարով։ Ռուսաստանի ու Վրաստանի կենտրոնական բանկերը չիջացրեցին տոկոսադրույքը, իսկ Ղազախստանի կենտրոնական բանկը նույնիսկ ստիպված եղավ բարձրացնել այն։ Երրորդ կարևորագույն քայլը շուկաներում կայունության պահպանումն էր։ Կենտրոնական բանկը հայտարարեց և համակարգին տրամադրեց իրացվելիության անհրաժեշտ քանակ, թե ազգային արժույթով և թե արտարժույթով։ Համակարգը այս պահին չունի իրացվելության որևէ խնդիր, իսկ շուկաները գործում են բնականոն ռիթմով։ Քննարկվում է նաև բանկային գործունեության կարգավորման դաշտի ճշգրտման խնդիրը, մասնավորապես ներկայումս դիտարկում ենք հիմնական կապիտալի համարժեքության նորմատիվը 1%-ային կետով իջացնելու, ինչպես նաև իրացվելության նորմատիվների ժամկետը, ներդնելու ժամկետը մինչև 21 թվականի հունվարի 1 հետաձգելու հնարավորությունը։ Հարկ է նշել նաև, որ կենտրոնական բանկը բանկերի ու վարկային կազմակերպությունների հետ աշխատում է ամենօրյա ու օպերատիվ ռեժիմով, հնարավորինս արագ հավաքագրելով և հնդացս լուծում տալով ներկա իրավիճակի հետ կապված խնդիրներին։
Մեր առանձնակի ուշադրության կենտրոնում է նաև կառավարության կողմից իրականացվող ծրագրերի փաթեթի իրագործումը, որտեղ գիտեք, այդտեղ բանկերը մեծ դերակատարում ունեն։ Կենտրոնական բանկի թեժգիծը աշխատում է գերծանրաբեռնված ռեժիմով և քաղաքացիներին մտահոգող հարցերին փորձ է արվում տալ սպառիչ պատասխաններ։ Շատ հարցերի դեպքում կենտրոնական բանկը հանդիսանում է կամուրջ վարկատուների ու վարկարուների հարաբերությունների միջև։ Ցանկանայի նշել նաև, որ մեր քայլերի վերաբերյալ միջազգային գործընկերների արձագանքը ևս դրական է։ Մասնավորապես Արժույթի միջազգային հիմնադրամի վերջին հայտարարության մեջ ասվում է ու մեջբերում է. Կենտրոնական բանկն իր երկակի գների և ֆինանսական կայունության ապահովման իրավասությունների շրջանակում ձեռնարկեց կորոնավիրուսային վարակով պայմանավորված ճգնաժամին արձագանքելու արագ քայլեր, այն անհապաղ իջեցրեց վերաֆինանսավորման տոկոսադրույքը գնաճխթանելու և տնտեսական աշխուժությունն աջակցելու, սակայն պատրաստ է քաղաքականության ճշգրտմանը կապիտալի արտահոսքի ճնշումների և փոխարժեքի անկանոն տեղաշարժերի դեպքում։ Ներքին ֆինանսական շուկաներն համավարակի սկզբից էլ ընդհանուր առմամբ անխափան են գործել, ինչին օգնել է կենտրոնական բանկից կողմից իրացվելիության տրամադրումը։ Կենտրոնական բանկի կարգավորման և վերահսկողական արձագանքը եղել է ֆինանսական կայունության, առողջ բանկային համակարգի և տնտեսական ակտիվությանը միտված։ Այստեղ վերջացնեմ ցիտելը։ Մեջբերվածը վկայում է, որ կենտրոնական բանկի գործողությունները համահունչ են եղել ստեղծված իրավիճակին, սակայն բոլորս էլ գիտակցում ենք, որ անորոշությունը դեռևս չափազանց մեծ է։ Այդ է պատճառը, որ մենք ներկայումս իրականացնում ենք սցենարային վերլուծություններ և գտնվում ենք օպերատիվ կառավարման փուլում, որպեսզի հնարավորինս պատրաստ լինենք դեպքերի ցանկացած զարգացման։ Ցանկանայի նշել նաև, որ այնուամենայնիվ թե ներկայիս ստրեսային իրավիճակում, թե ընդհանրապես մեր գործողությունների ուղղորդող սկզբունքը հասարակության երկարաժամկետ բարեկեցության ապահովումն է։ Թերևս այսքան այն ներկայի մասին, որում ապրում ենք, իսկ այժմ ձեր թույլ տվությամբ անդրադառնամ կենտրոնական բանկի անցած ճանապարհին և ապագա անելիքներին, այն կյանքին, որը գալու է կորոնավիրուսից հետո համոզվածը։ Չնայած ապրում ենք բացառիկ դժվար ժամանակներում, բայց արդարության համար պետք է փաստել, որ մեր նոր անկախ հանրապետության պատմության ընթացքում տնտեսական քաղաքականության իրականացումը երբեք դուրին չի եղել։ Այդուհանդերձ, կենտրոնական բանկին հաջողվել է պահպանել ցածր գնաճային միջավայրը։ Դա տեղի է ունեցել այն պատճառով, որ Հայաստանի կառավարությունը ազգային ժողովը բավականին շուտ իրականացրեցին կենտրոնական բանկի ռեֆորմը, օրենսդրորեն ամրագրելով կենտրոնական բանկի անկախության և գների կայունության նպատակը դեռևս 1996 թվականին։ Պետական այրերի կողմից կենտրոնական բանկի անկախության գիտակցման շնորհիվ է, որ կենտրոնական բանկում ձևավորվել է մի միջավայր, որտեղ գիտելիքը ու մասնագիտական որակները համարվում են կարևորագույն արժեք, ինչն էլ թույլ է տվել կենտրոնական բանկին արդյունավետ կերպով լուծել սահմանադրությամբ իրեն վերապահված բոլոր խնդիրները։ Կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի ինստիտուցիոնալ կերտվածքի հիմքերը դրվել են հենց այդ օրերին։ Երկրորդ կարևորագույն իրադարձությունը, որն արժանի է հիշատակման, դա կենտրոնական բանկի մանդատի փոփոխությունն էր, որի արդյունքում ֆինանսական կայունության ապահովումը դասվեց կենտրոնական բանկի հիմնական խնդիրների շարքին։ Մի քանի գլոբալ ու տարածաշրջանային ճգնաժամերի հորձանուտով անցնելուց հետո ոչ միայն մենք, այլ նաև աշխարհում բազում կենտրոնական բանկեր գիտակցեցին մանդատի փոփոխության հրատապությունը և գների ու ֆինանսական կայունության գործառույթները կենտրոնական բանկում կենտրոնացնելու անհրաժեշտությունը։ Մասնավորապես մեր պարագայում մանդատի ընդլայնման վերաբերյալ քննարկումները սկսվեցին 8-9 թվականի գլոբալ ֆինանսատնտեսական ճգնաժամի ընթացքում, երբ ֆինանսական կայունությունը դարձավ կենսական անհրաժեշտություն։ Սակայն գաղափարը ավելի բյուրեղացավ և քաղաքականությունների կոորդինացման խնդիրն ավելի սրվեց 2014 թվականի տարածաշրջանային ճգնաժամի ժամանակ։ 2014 թվականին մենք բախվեցինք նոր իրականության հետ։ Մեր հասարակությունը շտապեց իրեն ապահովագրել գնաճից, ոմանք արտարժույթ էին առնում, ոմանք ոսկի, ոմանք էլ նույնիսկ պարկով շաքարավազ ու ալուր։ Մի քանի օրում ամբողջ երկիրը տեղափոխվեց հիպերինֆլացիոն միջավայր և մենք բոլորս վկա եղանք, թե ինչ է տեղի ունենում, երբ խաթարվում է գների կայունությունը։ Վտանգված էր նաև ֆինանսական կայունությունը։ Ճգնաժամը դադարեց միայն այն պահից սկսած, երբ կենտրոնական բանկը համալին միջոցառումներ ձեռնարկեց,
կտրուկ բարձրացրեց տոկոսադրույքը, ինչպես նաև խստացրեց մակրոպրուդենցիալ կարգավորումները։ Ավելին, ճգնաժամից հետո կենտրոնական բանկը առևտրային բանկերի համար բարձրացրեց կապիտալի նվազագույն շեմը, այն նախկինում գործող 5 միլիարդի փոխարեն սահմանելով 30 միլիարդ մակարդակի վրա 6 անգամ բարձրացրեցին կապիտալի պահանջը բանկերի համար։ Սա որոշակի մտահոգություններ առաջացրեց բնականաբար բանկային համակարգում, սակայն մենք գործում էինք հանրային շահից ու մենք ունեինք հստակ ապագայի տեսլական։ Կարող ենք փաստել, որ հենց այդ քայլերի շնորհիվ է, որ այսօր համակարգը կապիտալացված է և ունակ կլանել շատ ավելի լուրջ ռիսկեր։ Վերաիմաստավորելով ապագա ռիսկերը, կենտրոնական բանկը 15 թվականից ի վեր որդեգրեց որոշակիորեն ավելի ցածր գնաճի քաղաքականություն, ինչը մեր կարծիքով խստագույն անհրաժեշտություն էր հասարակության գնաճային սպասումները աստիճանաբար նվազեցնելու, ավելի լավ խարսխելու և ապագա մարտահրավերներին դիմակայելու համար։ Գնաճի ցածր մակարդակի համար բազմիցս ենթարկվել են քննադատությունների։ Այնուամենայնիվ կարծում եմ, որ այդ քաղաքականությունը արդարացված է և դրա պատուգները մենք բոլորս քաղեցինք հետագայում, երբ տարածաշրջանային տարբեր ցնցումների ժամանակ և նույնիսկ 2018 թվականի հեղափոխության օրերին գների կայունությունը չխաթարվեց, իսկ ֆինանսական համակարգը շարունակեց գործել անխափան։ Մեկ կարևոր փաստ ևս, ճգնաժամերի ընթացքում չունեցան գետ 1 անվճարունակության դեպք։ Պետությունը ոչ մի ֆինանսական կազմակերպության փրկողակ չնետեց, հարկատուների փողերը չուղղվեցին ֆինանսական կազմակերպությունները փրկելու։ Այս ամենը վկայությունն է նրա, որ անցել ենք բազում փորձությունների միջով, ունեցել ենք բացթողումներ և սխալներ, արժանացել ենք քննադատության, բայց նաև ունեցել ենք արժեքավոր ձեռքբերումներ։ Ինձ համար գոնե մի բան անարարկելի է։ Դժվարությունները թրծել են մեզ, թիմը դարձրել են կուր, բայց միևնույն ժամանակ ազատ ու բաց համարձակ գաղափարների համար։ Իսկ կենտրոնական բանկը որպես կառույց դարձել է կարևորագույն տարածաշրջանային գործընկեր միջազգային հեղինակավոր կառույցների համար։ Ապագայի անելիքների մասին խոսելիս կցանկանայի ընդգծել, որ մարտահրավերներին կերպարանափոխվելուն զուգընթաց բարդանալու է նաև իրականացվելիք քաղաքականությունների մշակումն ու կիրառումը։ Վստահության կամուրջի կառուցումն է միակ գրավականը, որ մենք ունենանք արդյունավետ շահառուների համար ընկալելի քաղաքականություն և քաղաքացիներն ու գործարանները էլ ավելի կվստահեն մեր ազգային արժույթին, այս չափազանց կարևորը։ Կարծում եմ, որ դրամավարկային քաղաքականության արդյունավետության ամենակարևոր չափանիշը հասարակության վստահությունն է դրա նկատմամբ։ Միայն այդ պարագայում է հնարավոր արդյունավետորեն խարսխել հասարակության գնաճային սպասումները, ինչը հանդիսանում է արդյունավետ դրամավարկային քաղաքականության հիմքը։ Վստահության բարձրացման հիմնական գրավականը իրականացվող քաղաքականության թափանցիկության հետևողական բարձրացումն է։ Չափազանց կարևոր է հասարակության և պրոֆեսիոնալ հանրության հետ քաղաքականության վերաբերյալ երկխոսությունը, ինչը ենթադրում է հաղորդակցման նոր ռազմավարության իրագործում։ Վերջին մի քանի տարիների ընթացքում մենք ունենք դինամիկ աճող ֆինանսական համակարգ, պետք է աշխատենք հավասարակշիռ և տարբերակված աճյուղությամբ խորացնելով ֆինանսական շուկաները և ընդլայնելով գործունեության տեսակները։ Միևնույն ժամանակ համակարգի աճին և զարգացմանը զուգընթաց պետք է ներդնենք միջազգային լավագույն փորձը, հնարավոր ռիսկերը գնահատելու և կառավարման մասով համապատասխան քայլեր ձեռնարկելու ուղղությամբ։ Այս առումով ճիշտ և հավասարակշռված քաղաքականության իրականացումը էլ ավելի է կարևորում տարածաշրջանային և գլոբալ անորոշությունների համատեքստում։ Կցանկանայի նաև առանձնակի անդրադառնալ ֆինանսական կրթության խնդրին։ Գիտակցված որոշումներ կայացնող անհատն է մեր քաղաքականությունների հաջող իրականացման գրավականը։ Պատասխանատու վարկավորման կարևորագույն էլեմենտը մարդկանց կողմից ֆինանսական հոսքերին համահունջ որոշումների կայացումն է։ Կարծում եմ, որ արդյունավետ քաղաքականությունը ոչ թե ֆինանսական հնարավորությունների սահմանափակումն է, այլ ֆինանսական կրթվածության բարձր մակարդակ ունեցող հասարակությունը, որն ունակ է կայացնել հավասարակշռված որոշումներ։ Այս ուղղությամբ ևս անելիքները շատ են և կենտրոնական բանկը գործընկերների հետ ներառյալ ԱԺ պատգամավորներին շարունակելու է աշխատանքները արդյունավետ ծրագրերի իրականացման ուղղությամբ։ Չափազանց կարևոր է նաև նորագույն տեխնոլոգիաների կիրառումը։ Նոր տեխնոլոգիաների ներդաշնակ ինտեգրումը ին պատկերացմամբ մեզ թույլ է տալու փաստերի վրա հիմնված որոշումների կայացման կուլտուրան հասցնել նոր մակարդակի։
21-րդ դարի մարտահրավերներից շատերը գալու են կիբեր տիրույթից եւ կարծում եմ որ ժամանակակից կիբեր անվտանգության ռազմավարության ներդրումը հրամայական է։ Պետք է հասկանալ սակայն որ մարտահրավերները կարող են փոխել իրենց կերպարանքը։ Ուստի լուծման գաղտնիքը ոչ թե խնդիրների հետևից գնալն է, այլ ապագայի ցանկացած մարտահրավերի նորովի նայելու ու մարտահրավերը որպես հնարավորություն տեսնելու ունակությունը։ Իմ խորին համոզմամբ այս ամենը պատվով իրականացնելու հիմքը կենտրոնական բանկի թիմն է։ Արժեքային հենքի վրա համախմբված երկրի ապագայով մտահոգ, ազնիվ ու բանիմաց անհատների թիմը, ովքեր իրենց գործն անում են մարդկանց ու հայրենիքին ծառայելու խորը գիտակցմամբ։ Եվ որպես վերջաբանք ցանկանայի նշել, որ շոկերը մեր կյանքի անբաժանելի ուղեկիցն են լինելու։ Դրանք լինելու են ավելի հաճախ, լինելու են ավելի անկանխատեսելի ու ավելի ուժեղ։ Նման միջավայրում հսկայական անորոշությունների ներքո մարդիկ կարիք ունեն կայացնելու որոշումներ։ Կազմակերպությունները կազմելու պլաններ, կառավարությունները մշակելու ռազմավարություններ։ Եվ այդ ամենը անելու համար իրենց պետք է հենման կետ, որից հայացքն ետեն ապագային։ Մարդիկ պետք է վստահ լինեն, որ ցանկացած իրավիճակում մակրոկայունությունը կպահպանվի։ Գները կմնան կայուն, իսկ ֆինանսական համակարգը կաշխատի անխափան։ Հայաստանում այդ հենման կետը կենտրոնական բանկի կողմից ստեղծված մակրոկայանության միջավայրն է։ Մեր անտեսանելի ներկայության շնորհիվ է, որ մարդիկ խնայողություններ են ձևավորում, հավատալով, որ դրանք չեն արժեզրկվի։ Գործարարները իրականացնում են երկարաժամկետ ներդրումներ, հավատալով, որ ռիսկերը կառավարելի են։ Եվ կառավարությունը կարող է կենտրոնանալ զարգացման ծրագրերի վրա, չմտածելով անկայունությունների սպառնալիքների մասին։ Համոզված եմ, որ մենք հաջողելու ենք, շնորհակալություն ուշադրության համար։